նորմալ է, որ այլ պետություններ պահանջում են Հայաստանում հանրաքվեներ անցկացնել։ Չնայած քաղաքականության հետ չեմ ուզում։ Քաղաքականություն եմ ասում, չեմ կարող ոչ մի բան ասել։ Իրան գիտեն, մենք այդ հարցում չկանք, չենք մասնակցում, չենք էլ մասնակցում։ Բայց ո՞վ է պահանջել։ Թուրքիան, Ադրբեջանը, նաև Գլուխները պատին են տալ, մենք պետություն ենք։ Թող տան իրանք իրանց մասին մտածեն։ Եղավ աղջիկ։ Այդ իրանց ինչ գործն է, մենք երբ կուզենք, այն վաղ կանցկացնենք էլի։ Այդ Նրանք կարող են պահանջել, բայց մենք անկախ պետություն ենք։ Հայաստանը արդեն անկախ պետություն է։ Մենք ենք որոշելու անցկացնենք, թե չանցկացնենք, ոչ թե ինչ որ այլ երկիր։ Վերջ, սա է պատասխանը։ Պատճառը ինն է, որ սխալ քաղաքականություն է վարում։ Ուրիշ երկիրներն ով են։ Թուրքիան, Ադրբեջանը, նաև վերջերս Ռուսաստանը։ Ես ինչ գիտեմ։ Եվ իրանց նպատակն է, իրանց բաները, հետաքրքրությունները ստի ավելացնել դրա համար, թե չէ ուրիշ ինչի համար։ Այլ երկրները իրանց ինչ գործ։ Չէ, անհիմն։ Ինչի պետք է պահանջեն ուրիշ երկրները։ Հռչակագրի հետ կապված պահանջներ կան Թուրքիայից ու Ադրբեջանից։ Չէ, իրանց ինչ գործն է։ Եթե Հայաստանը իր գործերը ունի, պետք է անեն։ Չեմ կարող ասեմ։ Չէ, չեմ կարող ասեմ։ Ինչի են ուզում։ Կարող է իմանում են, որ սխալ ա եղել, նորից ուզում են հանրաքվե լինել։ Այդքան բան, չգիտեմ։ Այսինքն, անկախության հռչակագրի հետ կապված Թուրքիան է ցանկանում, պահանջներ է ներկայացնում, որ փոխվի, օրինակ, հանրաքվե լինի։ Ռուսաստանն էլ վերջերս պահանջել է նաև ԵԱՏՄ ու ԵՄ անդամակցության հետ կապված հանրաքվե։ Թուրքիայի լեզուն պետք է կտրեն, շատ է երկարացել, այդքան բան։